Դասավանդիր հանուն Հայաստան ծրագրին դիմել եմ 2023 թվականին, քանի որ ինչ-որ մի բան էի ուզում անել իմ հայրենիքի համար։ Քանի որ մեր երկրի հիմքը կրթությունն ու բանակն են իմ կարծիքով, եւ սա էլ իմ տեսակ իմ ծառայությունն է իմ հայրենիքի համար, քանի որ կրթության միջոցով կարելի է շատ փոխել աշխարհը, մեր երկիրը, երեխաներին եւ անգամ մի երեխայի վրա ազդեցություն թողնելով մենք կարող ենք մեծ քայլերի, մեծ նպատակների հասնել։ Սյունեցի Ֆիդաննան մեկ տարուց ավելի է, ինչ դասավանդում է Լոռու Արծնի գյուղում։ Նրան ու երեք մարզերից «Դասավանդիր հանուն Հայաստանի» ուսուցիչների առաջնորդության ծրագրի մասնակից մոտ 40 ուսուցիչ առաջնորդների ևս համախմբել էր «Համագործակցության ուժը դասարանում, թիմում, համայնքում» խորագիրը կրող ուսուցիչների փորձի փոխանակման աշխատարանը։ Այսօր մեկտեղել ենք, հավաքել ենք մեր Լոռի, Տավուշի եւ Գեղարքունիքի դպրոցների ուսուցիչ առաջնորդներին, ովքեր տարվա մեջ, ուսումնական տարվա մեջ երկու անգամ ունենում են տարածաշրջանային ուսումնական հանդիպումներ, երբ որ հավաքվում են միասին, գալիս են տարբեր համայնքներից եւ ունենում են միասին աշխատարաններ, սեսիաներ։ Սրա նպատակն այն է, որ մեր ուսուցիչները եւ կիսվեն իրենց փորձով իրար հետ, իրենց ունեցած գիտելիքով, հմտություններով, դպրոցում իրականացրած իրենց ծրագրերով եւ իհարկե սովորեն իրարից։ Այսինքն այսօր մեզ մոտ սովորելու եւ փորձով միմյանց հետ կիսվելու օր է։ Ծրագիրը գործում է Հայաստանի բոլոր մարզերում։ Փորձի փոխանակման այս աշխատարանի ուսուցիչները հավաքագրվել են, անցել համապատասխան վերապատրաստումներ ու տեղակայվել Լոռու, Տավուշի եւ Գեղարքունիքի մարզերում։ Մանեն Ալավերդին 2 տարով փոխարինել է Տավուշի Դովեղ գյուղով։ Ուսուցչի աշխատանքը համեմատում է մոմի լույսի հետ։ Լույս է տալիս եւ նոր լույսեր է վառում։ Երբ 4-րդ կուրսում ստացա ճակատագրական զանգ, որտեղ ինձ ասում էին, որ կարող եմ միանալ «Դասավանդիր հանուն Հայաստանի» ծրագրի, ես հասկացա, որ սա նշան է եւ պետք է հետեւել այդ նշանին, նշաններին։ Այսօր այստեղ լինելը իմ համար շատ կարեւոր է, որովհետեւ փորձի փոխանակումը յուրաքանչյուր փուլում անհրաժեշտ է։ Երբ որ դու ծանոթանում ես նոր գործիքների, նոր մեթոդներ ես քո հետ վերցնում, քո դասերը եւ դասապրոցեսը ավելի արդյունավետ ես կարողանում իրականացնել։ Ես տվեցի իմ մեթոդները, վերցրեցի մի քանի այլ մեթոդներ, որոնք ես հաստատ կկիրառեմ իմ դասերի ժամանակ։ «Դասավանդիր հանուն Հայաստանի» ծրագիրն արդեն 10 տարի է, ինչ գործում է։ Այս պահին ծրագիրը բաց է եւ հավաքագրում է իր 12-րդ սերնդի ուսուցիչ առաջնորդներին, ովքեր անցնելով ընտրության փուլերը, կվերապատրաստվեն եւ կգործուղղվեն 2 տարի իրենց առաքելությունը կատարելու որևէ համայնքում։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։